yani diye çekildim. Çemuzum şat pes tavarker ben şat dava çanır en kunetsel bayts kartsvem ka esamna verchin nshat zorner vor inka karogatsav ais 4 tarneri entaskum dnel yev jor timot askanmek mi kich savali e vor tarber օբյեկտիվ գույսը, բայց հիմնականում սուբյեկտիվ պատճառներով այո անտարբերությունը, որը շատ վտանգավոր է, բայց նաև այդ նույնիսկ այդ անտարբեր բարդն այս երկու օրեկա եւ ուսում եմ, որ սա կունենա իր տրամաբանական ավարտը։ Իսկ ինչ է կարծ դինամիկ զարգացում են ասում։ Այս հանդիպումների ընթացքում երեկվա էներգետիկան քիչ է, ինչ է, մարդիկ, բայց երեկա շատ զոր էներգետիկա էր, հատկապես որ ոստիկանները փորձում էին այդ բռնի ուժ գործադրել, իսկապես հասարակության քաղաքացին թույլ չէր տալիս եւ ինչ որտեղ 3 վրա տեղադրումը եւ ընդհանրապես 3 ամբողջ ընթացքը ցույց տվեց, որ մարդիկ պատրաստ են։ Պատրաստ են, եթե իսկապես ուժի են դիմում, իրենք կստանան պատասխան։ Ես համոզված եմ, մի քիչ գուցե այլ կերպ ընչի, բայց բռնությանը այսօր քաղաքացին պատրաստ է միասնական ուժերով դանալ եւ կարողանալ հակադարձել։ Ես չէի ուզենա հասնի այդ պահը, որովհետեւ վերջո անկախ այն բանից քաղաքական որ ճամբարում են գտնում, ես չէի ուզենա, որ բռնության այնասիանի, որ այրուն հեղվի։ Չնայած Նիկոլ Փաշինյանի համար պարզվեց, որ դա ուղղակի իր այսպես կյանքի էությունը ոնց որ լինի, որովհետև հայտարարեց այդ մասին, բայց բոլոր դեպքերում պետք է ուժային կառույցները եւ առաջին հերթին ոստիկանությունը հասկանա, որ բռնությանը բռնությամբ կպատասխանի ժողովուրդը։ Երեք ես դա զգացի։ Պարոն Հակոբյան, Նիկոլ Փաշինյանը անդային ժողովում հայտարարեց, որ առանց պատերազմի Արցախը կլիներ այն վիճակում, որում հիմա կա, բայց անց զոհերի։ Արդյոք այս հայտարարությունը չպետք է հետևի իրավապահների գործողությունը։ Ոնց են խմում։ Գիտեք, երևի դուք այդ պահին ներկա չեք, ես արցադրան։ Իսկապես դա ազնիվ խոստովանություն էր եւ ասած բացառապես իր քաղաքական ամբիցիայի իշխանատենչության պատճառով ինքը չի գնացել այդ քայլին։ Եվ այս առումով իրավապահները ես կրկնում եմ, մենք այսօր չունենք այդ ինստիտուտները կործանված են։ Այդ հայտարարությունից հետո առնվազը պետք է դրան հետևեր իր հրաժարականի պահը եւ անպայման պետք է անպատասխան կառույցները այլևս անեն այն, ինչ անում են պետական դավաճանի հանցագործը, պետական հանցագործը։ Բայց կարծում եմ վաղ թե ուշ դա կլինի։ Ես համոզված եմ, որ եթե հրաժարականը կամ ուրաժարականը ես նկատի ունեմ, որ պետք է պարտադրել նա այդ հրաժարականը, շատ կար ժամանակ հետո ինքը կայտնվի այնտեղ, որտեղ բոլոր հանցագործները նայտում։ Այստեղ ուղղակի ուզում եմ ասել, որ ինքը իր հետ տանում է այդ թիմին, որոնք իսկապես ուսապարկային տրամաբանությունն են, շատ հասկանալի պատճառով, որ երևի դրանցից որևէ մեկը չէր հայտնվի ազգային ժողովում կամ կառավարությունում, բայց ենթարկվում են, նրանց բուրգը շատ ամուր է, այսինքն բոլորը ենթարկվում են մեկ անձի, որը եւ աշխատանքային օրենսգիրք է, եւ դատախազություն է, եւ ԱԱՀ տնօրենը, հասկանում եք, բայց ես ուղղակի չգիտեմ ինչքանով տեղ կհասնի կամ հասկանալի կլինի խոսքը, խորհուրդ կտամ բոլորին գիտակցել այդ մեծամասնությանը, հա, քաղաքական գիտակցեն, որ գնում են, իրենք պաշտպանում են պետական անձագործի եւ իրենք էլ ինչ որ պահի պետք է պատասխան տան եւ ավելի լավ կլինի այս պահին գիտակցեն թե ում այդ գործունը եւ ուղղակի հեռանան նրանից, իրենց շատ քիչ կյանք է մնացել, ես վստահ եմ։